Hat cheret batit in seine lässig ihr picture doch nes circus kontrum im kes herz get batit als der im koch ki mir ein tebernil circa ihm hat cheret batit in seine lässig ihr picture doch nes Trumem kes hayats ket bazir Ais terem kochkir Mi ein teber nil zerkes Menk ais champan kans ne Mi ein teb zerkes bernil Menk ais champan kans ne Mi asir Zerkes bernil Եթե ինձ լսես, կգնաս կխոսես հետը, կպատմես ամեն ինչ։ Չէ, աննորմալ ես, դու դա հնարավոր չի։ Ինձ շատ անհանգստացրեց եմ, որ Արևիկը այստեղ է գիշերելու, իսկ Արգամը մեր տանը։ Ոչինչ, երկու օր կանցնի, իրենք գլուխ կանեն իրենց խնդիրներից։ Հորս վերջին ամակը գտա։ Ինչ ա գրել որ։ Հա, ամեն գնով, ամեն ինչ պիտի անենք։ Չէի ուզում դրան դիմել, բայց հիմա ստիպված ենք գտնենք Արամին, հանձնենք մուշեղին ու փակենք այս պատմությունը, մնացածը մեզ չի վերաբերում։ Արամ, զանգում են։ Ալո։ Գոր։ Գոր, կարաս հիմա գաս։ Ուր գամ։ Ես հիմա տանը մենակ եմ, մաման դուրս է եկել։ Ինչքան շուտ գաս, այդքան լավ։ Լավ, դուրս եմ գալիս։ Գոր, սպասի։ Գլխավոր մուտքից չգաս, լավ։ Հետևի կողմից կգաս, կասեմ ոնց մտնես, որ ոչ տեսախցիկները ֆիքսեն, ոչ ախրանան տեսնի։ Հա, հա, գամ կզանգեմ։ Ուհ, սպասում եմ։ Լավ։ Հա։ Աննան էր, ասեց տանը մենակ եմ կհասցնենք, խոսենք։ Իսկ եթե ծուղակ լինի՞։ Չեմ խուսափելու, ձյաձյակ, նույնիսկ եթե կասկածներ կան, պիտի գնամ, էլ սենց չեմ կարա։ Լավ, կզանգես։ Լավ։ Ես էլ մտածում էի սխալ եմ եկել։ Ինչ կա, հո բան չի եղել։ Արամ, պիտի խոսենք։ Արևիկի հետ նորմալ է ամեն ինչ։ Հենց այդ թեմայով եմ ուզում խոսենք։ Ասա, ասա ինչ ա եղել։ Տեղ ես գնում, սիրուն հագնվել ես։ Հա, Արսեն, շտապում եմ, բայց եթե կարևոր է խոսենք։ Չէ, իրիկունը կգաս իմ տուն։ Կգամ, քանիսին։ Ութի կողմերը գաս նորմալ է։ Եղավ, կգա։ Որ կողմ ես գնում։ Հետ։ Դյար իրար հետ գնանք։ Դավիթ Հաշան որդարն է։ Մենակ է ապրում։ Լավ, պարզա։ Դու հիշում ես չէ, որ ես միշտ շնորհակալություն հայտնում եմ քեզ։ Հենց որ չնեղվես հանկարծ, շնորհակալությունը շուտով կհասնի տեղ։ Լավ, եղավ կապի մեջ։ Ճիշտ ես։ Հա, բնաշենը մի 30 հասը փոխել է։ Չէ, 30-ը մի քիչ կլորացրեցի, բայց տեղափոխությունը շատ ա ունեցել ես ընթացքում։ Ապրում ա Դավիթ Հաշանում, մենակ։
Parza. Pastorul mainaca, a? Ia, băi, de ce nișana cum vor? În tanic cam ierehane ciumi. De care lini? În momentul mai să am nici alta în asing. Veți gândi la ce te călinești, ce? Da, am pe mine. Bați ce te unesc. Hă? Asumem, Adei țăr că bați ce te unesc. U voci mea ei ne sunt ați cum. Ai lăntă rapes. E tac ce cam pint pai. A, că porțin. Ես չգիտեմ ես պատմությունը ինչով կավարտվի, բայց հավատաս շատ ուրախ եմ, որ իրար ճանաչում ենք։ Հիմա ինչ ուզում ես ասաթավ։ Մեկա, Սաթի հետ կապված իմ դիրքորոշումը, նույնն է, չի փոխվելու։ Հա՞, լավ։ Չի հասկացա Արսեն ինչի չնստեց դասի։ Ինձ թվում ա մնաց Մարսի, այն ինչ լսել է։ Ինչ է լսել, որ? Հեն, որ Արգամը խփել է Արևին։ Անուշ, հերիքա տենց ասես, Արգամ ինձ չի խփել։ Բայց ի՞նչ է Անուշը տենց ասում։ Իսկ ի՞նչ տարբերություն կոպիտ բռնելու նենց, որ կապտի թևը ու խփելու մեջ, կասես։ Վայ, երեխե, կխառնվեցի իրար էլի։ Լավ էլի մոռացեք, տեղից գլխիս մեջ ամեն ինչ տակնու վրա է եղել։ Արգամը խփել է։ Արև ձեզ, բարի օշակյա։ Բարև Շաքե ջան, էլ եկել ես գողանաս Արևին։ Բա այսօր ուր եք գնալու։ Կարող ենք առանձին խոսել։ Շաքե, ինչ-որ բան ա եղել։ Չէ, ուղղակի ուզում կիսվել հետ։ Հա, իհարկե։ Դե մենք գնանք, հետո կզանգեմ։ Կզանգեմ։ Տեսնես ինչ ա եղել։ Շաքե շատ տխուր էր։ Հա, ինձ էլ տենց թվաց։ Ամեն դեպքում հիմա Արևը աջակցության կարիք ունի։ Դե լավ, արի հանգիստ թողնենք այդ աղջկան։ Ու առաջարկում եմ գնանք այն մեր սրճարանը։ Որը։ Դե այն, որ Արսենն է աշխատում։ Իսկ մեզ էլի ինչ-որ մեկը միանալու է, թե ո՞նց։ Իսկ դու դա հաճախ ես հիշեցնելու ինձ։ Իսկ դու դա կարաս մոռանաս։ Գնանք։ Գնանք, գնանք, ուրիշ տարբերակ ունեմ, գնանք։ Ինչ լավ ստացվեց, հույս չունեի։ Ո՞նց ես։ Լավ, դու ինչ-որ բան հիշեցիր։ Ինքան էլ չէ։ Իսկ ինձ, ինձ հիշեցիր։ Կար, ո՞նց կարաս ինձ չհիշես։ Անանկեղծ շատ եմ ուզում։ Կոգնես ինձ։ Հա, հա, իհարկե կոգնեմ։ Ես գնացի էն տուն, որտեղ որ ապրում էի, գտա իրերս, համակարգիչս ու հորս նամակը։ Ինչ նամակ։ Ան, կպատմես ինչ ա եղել։ Դու տեղյակ ես իմ ու հորս հարաբերություններից։ Հա, գիտեմ։ Դե ասա, ինչ ա եղել։ Շաքե, ինչ ա եղել։ Եթե Արտակի հետ ես վիճել, ես կխոսեմ հետը։ Ես մեկնում եմ Արև։ Ինչ։ Ես որոշել եմ մեկնել։ Բարի օր։ Թանգարեցի։ Չէ, ինչ-որ բան ա եղել։ Հա դա մամայի բնակության վայրն եմ իմացել։ Հա, գիտեմ, Սաթին Դավիթին խնդրել էր, որ ճշտի, Դավիթն ինձ ասել։ Ու դու չես ջղայնանում։ Չէ, ինչի համար, գիտեմ, որ շատ դժվարությամբ ես այդ որոշմանը եկել, դրա համար ավելորդ ա ջղայնանալ։ Ուզում ես հենց հիմա էլ կարան գնանք, հա։ Thank you.
Neste pavorutina vor es inchvor ban em arel. Artakan hensa hetas khosum, nensa nensa veraberum ots vor inchvor hantsank em gortsel. Shake hnaravora vor artaka lri vurish bani patjarov an neghvats u da kes het kapchuni. Inch petka yagatsriner. Inz vstahi ha. Գիտես, որ նա ամենավիրավորականը արել, այն, որ ես ինձ համար հանգիստ ապրում էի, աշխատում էի, ընդհանրապես չէի մտածում ոչ անձնականի մասին, ոչ հարաբերություններ ունենալու մասին, Արտակը հայտնվեց իմ կյանքում ու ամեն ինչ խառնեց իրար, ինքը ամեն ինչ սկսեց, ինքը քայլեր արեց, ու հիմա երբ ես այսքան կապվել եմ իր հետ, սենց ա վարվում ինձ հետ. Շաքե, չէ, ավելի լավ է ես քեզ ամեն ինչ պատմեմ. Ինչ ա եղել հարև, էլի էլ մարդկանց հետա կապված, որ Արտակը փնտրում ա։ Չէ, իմ հետա կապված, իմ ու Արգամի ընտանիքի։ Ինչ ա եղել։ Ես Արտակից ու պապիկից գաղտնի որոշել էի, որ իմ ժառանգությունը տրամադրեմ Կորյունին, Արգամի հորը։ Բայց ինչի համար։ Իրենց պարտքը մարելու։ Արգամի հայրը շատ մեծ գումար ա պարկ, մի ստոր մարդու, ով իրենց սպառնում ա ու անգամ ժամկետ ա դրել։ Բայց ո՞նց ա քեզանից վերցրել այդ գումարը։ Չի վերցրել, չհասցրեց։ Պարզվում ա, որ պապիկը նախապես այնպես ա արել, որ առանց իր համաձայնության ես չեմ կարող տնորինել ժառանգությունը։ Դե լավ ա։ Ինչն ա լավ, Շաքե, վաղը պետք ա այդ պարկը մարեն, իսկ իրենք այդքան գումար չունեն։ Բա ինչ ա լինելու։ Չգիտեմ, ասում են, որ այդ մարդը շատ վտանգավոր է ու ամեն ինչի ընդունակ։ Ես ինչի մեջ ես ներքաշվել արև։ Ես Արգամի հետ ամուսնանալով ակամայից ընկա այս պատմության մեջ ու ստիպված էի օգնել որոշում կայացնել, որովհետև հնարավոր է այդ ամեն ինչը ինձ ու Արգամին էլ վնասեր։ Քեզ եմ հասկանում իհարկե, բայց հիմա ինչ, Արտակը դրա պատճառով ա իրան սենց պահում։ Դե հա, ուրիշ բան չի եղել, բայց դա էլ ա հերիք, որ ինքը այսքան նեղվեր։ Նեղացել ա քեզ ինձ, որ չես պատմել։ Չէ, ինքը ասում ա, որ չէ, բայց ես գիտեմ, որ էդ իրան տանջում ա, երբ մեկը մի անգամ խափում ա, ինքն էլ հետո չի վստահում, ու ես գիտեմ, որ հիմա ինձ էլ չի վստահում, էդ միտքը իրան էլ ա տանջում։ Բայց կարող էր ես ամեն ինչով ինձ հետ կիսվեր, չէ։ Շաքե, Արտակը շատ հազվադեպ ա կիսվում այն բաներից, ինչը որ իրեն տանջում ա։ Խնդրում եմ, կտրուկ որոշում մի կայացրու ու մի մեկնի։ Դու ու պապաս հանդիպել եք մեկ կամ երկու անգամ ու խոսացել եք հիմնականում գործերից, քո պապայի ու իմ։ Այսինքն ես Հայաստան եկել եմ, որ քո հոր հետ ինչ-որ գործնական բան պայմանավորվեմ։ Հա, ու իրար չեք հասկացել։ Լավ, բա ես քեզ որտեղ եմ տեսել, մենք որտեղ ենք հանդիպել։ Դու մի օր եկել էիր մեր տուն, ուզում էիր պապայի հետ հանդիպել, պապան էլ տանը չէր, առաջարկեցի եկար տուն, որ սպասես, այդպես շփվեցինք, հետո պապան չեկավ ու դու գնացիր, հաջորդ օրը դու էլ էիր եկել, սպասել էիր, որ պապան տանից դուրս գա ու ծաղիկներով եկար, ու այդպես մի քանի անգամ հանդիպել ենք։ Ես չգիտեի, որ դու ու պապաս կոնֆլիկտ ունեք, հետո էլ իմ պապան ու քո պապան խոսել էին ու վերջնականապես խզել բոլոր կապերը։ Այսինքն քո հայրը դրանից հետո արգել էր այն հետ շփվել, հա։ Հա, պապան, որ իմացավ, կատաղեց ու արգելեց, որ շփվենք, ու մենակ իմ պապան չէ։ Վայելով։ Քո պապան էլ, ինքն էլ արգելեց ու ասեց, որ եթե շփվես մուշեղի աղջիկա հետ, ինքը կմոռանա, որ տղա ունի։ Ա հիմա հասկացա այդ նամակն ինչ էր նշանակում։ Ինչ նամակ։ Հեչ, ու այդպես մենք որոշում ենք փախչել, հա։ Գոր, մենք, այսքն այնպես չի, որ մենք որոշել էինք փախնել,
Ուղղակի ես պապայի հետ վիճել էի, զանգեցի քեզ ու խնդրեցի, որ գաս։ Դու եկար ու եղավ այն, ինչ եղավ։ Պարզա։ Դրանից հետո պապան ավելի կատաղեց ու որոշեց, որ ամեն գնով քեզ պիտի գտնի։ Գիտես, ոնց որ ուրիշի կյանքը լսեմ հիմա, ոնց որ ընդհանրապես իմ հետ կապ չունեն այս ամեն ինչ, ինչ որ ասում ես։ Հա, ինչ եղավ։ Ես լրիվ օտար մարդ եմ, հա։ Չէ, այդքան էլ այդպես չի ան։ Դու ինձ չես հիշում։ Սենց դեպքերում, երբ հանդիպում են էլ մարդուն, ում շատ են սիրել, գոնե ինչ-որ էմոցիա է առաջանում։ Ան, այդպես մենակ ֆիլմերում ու գրքերում ա լինում։ Դու պետք է հասկանաս, որ ես նույնիսկ ինձ չեմ հիշում։ Մի նեղացի, լավ։ Իսկ որ հիշես, ինչ ա լինելու։ Կլինի այն, ինչ որ որոշել եմ այն ժամանակ։ Մնում ա հիշենք, ինչ եմ որոշել։ Ոչ մի բան չի փոխվել քո կյանքում այս ընթացքում։ Փոխվել ա։ Ինչ։ Անունս։ Հա, ինձ բոլոր ծանոթներս Արամ են ասում։ Արամ։ Քեզ ընդհանրապես չի սազում։ Քո անունը Գորա։ Թող քեզ Գորա ասեմ։ Անպայման կփոխանցեմ։ Հա, մամ։ Հա, տանն եմ, որտեղ եմ էլ։ Հասնում ես արդեն։ Լավ, հա, ես հիմա կգամ։ Լավ, արի չխառնվենք, հա։ Իսկ կլինի ես քո մամայիդ խոսեմ, ես կբացատրեմ, կասեմ, որ ուղակի օգնությանըդ կարիք ունեի։ Չէ, չէ, Գոր, պետք չի, հեռախոսելի կվերցնի ձեռքիցս։ Մարդ չեն, չեն հասկանա։ Չէ, Գոր, ամեն ինչ շատ խառն է, ու քո այստեղ լինելը արդեն ահավոր վտանգավոր է։ Աննա, ինչ ես փակել, բացի դուռը։ Փոխվում եմ, մամ։ Արա, գաց ու այստեղ եմ։ Հա։ Կարաշա դուրս գաս։ Դե հա, բայց կտեսնի։ Չի տեսնի, ես իրան կտանեմ բակ, իսկ դու այն ճանապարհը, որով եկել ես, դուրս կգաս, լավ։ Լավ։ Ես երբ ես դուրը փակում։ Մեխանիկորեն ստացվեց։ Սպասի, բայց ես նույն հագուստով էր, չէ։ Այդ դեպքում ի՞նչն ես փոխում։ Դե ուղղակի ինքան շտապեցրիր, փոշմանեցի։ Ինչ եղավ։ Ոչ մի բան։ Մամ, կարող ես սուրճ դնեմ, միասին բակում խմենք։ Հա։ The V Company, նորաբաց կենտրոն Գլենդելում, երկրում բացառիկ համարվող կրայոթերապի, Novotor, Normatec Plus Pro եւ Cryoskin տեխնոլոգիաները մեկ կտուրի տակ։ The V, խորը սառեցման եւ ուլտրակարմիր լույսի պրոցեդուրաների շնորհիվ ամենակարճ ժամանակում ամրապնդեք ձեր իմունային համակարգը, կարգավորեք արյան շրջանառությունը, ազատվեք մարմնի ցավերից, անցանկալի ճարպերից եւ կնճիրներից։ The V Company, պահպանեք առողջությունը, գեղեցկությունը, երիտասարդությունը ու եղեք ինքնավստահ։ Մենակ ապրում։ Դե չգիտեմ, համենայն դեպս այդ տան վրա մենակ ինքնա գրանցվեց։ Բայց վստահ չեմ, որ ուրիշ մեկը չկա։ Հասկաց։ Հա դա։ Արի գնանք, տես խոսի, հա այդ։ Ինչ։ Խոսեմ, գժվել ես, ինչ խոսեմ։ Բա ինչի էիր ուզում իմանաս, որտեղ ապրում։ Ուղղակի ուզում եի իմանալ, որ իմ մաման կա։ Կա ինչ որ հասցե, որտեղ ապրում է իմ մաման ընդամենը։ Արի, արի գնանք միասին, ես քո հետ եմ, արի գնանք խոսի հետ։ Չէ, չէ, վարդեն, ես չեմ կարող գնամ, եթե հանկարծ գնամ ու պարզվի, որ ինչ չի ուզում տեսնել։ Ես ինչ ես ասում, ոնց կարա տենց բան լինի։ Հա, գնանք ու ասի, ինչ ես եկել ընդհանրապես։ Չի ասի, հա, անհնար է։ Դու չգիտես ինչ կլինի, ես էլ չգիտեմ։ Մինչև մենք չգնանք, չենք կարա հասկանանք։
Վարդան, դե լավ էլի։ Ինչ։ Մենեջերը նկատեց, որ Ադան սիրահարվում է։ Ես հասա գնամ խոսեմ, կասեմ Ադան շուտ է դուրս գալու։ Չէ, Վարդան, չէ ասեցի։ Բայց ի՞նչ է արել։ Ուզում ա գնանք մամայիս տեսնենք։ Լուրջ։ Հա։ Շատ լավ է, բայց ինչի՞ ես գնում։ Վախենում եմ։ Հա, բայց ինչի՞ ես վախենում, Ադա, ես քո հետ եմ։ Այդ քարը պետք է սրտից հետ գցես։ Արեք, ես մենեջերի հետ խոսեմ։ Հա, հա։ Ադա, ճիշտ ես ասում։ Արդեն մեծ աղջիկ ես, ու ժամանակն է, որ դու իրականությունը ընդունես, նենց ոնց կա։ Իսկ եթե այդ իրականությունը ինձ ցավեցնի։ Մենք ինչի համար ենք, մենք նրա համար ենք, որ քո կողքին լինենք, չէ՞։ Քո կողքին լինենք, քեզ օգնենք։ Արի, առանց քննարկելու գնում ենք։ Արի։ Չգիտեմ էլ այսքանից հետո ինչ անեմ։ Մնամ թե մեկնեմ։ Մինչև հիմա ես տեղեի արտակի համար։ Իսկ Դավիթն ինչ է ասում։ Դավիթն ասում է, կանենք այնպես, ինչպես ես եմ ուզում։ Բարսը։ Եթե արտակը ինքը ցույց տար, որ ուզում է, ես մնամ, կմնայի։ Բայց իր համար մեկ է։ Այդպես մի ասա, Շաքե, դու անգամ չես ասել արտակին, որ ուզում ես մեկնես։ Որովհետև իրան դա չի էլ հետաքրքրում, արև։ Դու իրոք չես պատկերացնում, ինչ սառնա իմ հետ։ Ես կխոսեմ հետը։ Չէ, խնդրում եմ, պետք չի։ Չէ, Շաքե, պետք է։ Ես չեմ ուզում, որ պահի ազդեցության տակ դուք ճակատագրական սխալներ անեք։ Գուցե ճիշտն էլ հենց դա է։ Չէ, սա չի կարա ճիշտը լինի։ Շաքե, դուք սիրում եք իրար։ Հավատա ինձ, ես գիտեմ, ինչ եմ ասում։ Բարև ձեզ։ Ինստերկամ։ Որ ասեցի Շաքեի հետ ես, մտածեցի պետք չի գամ։ Ամեն ինչ կարգին է, ես արդեն գնում էի։ Մենք ես կտանենք։ Չէ, Արև ջան, պետք չի, մերսի, ես կգնամ։ Լավ, հենց խոսեմ արտակի հետ, քեզ կասեմ։ Մենակ խնդրում եմ, հետո ինչ չմեղադրի էլի։ Դու հանգիստ եղի։ Լավ։ Հաջողություն։ Ցտես։ Ես ինչ էր եղել։ Ինչ-որ անիմաս բանի պատճառով վիճել են ինքնու արտակը ու Շաքեն որոշել է մեկնի երկրից։ Հասկացա, այսինքն Շաքեն ու արտակը բաժանվում են։ Հա։ Ճիշտ է, արտակը իմ եղբայրն է, բայց այդ կապ չունի։ Ինքն է մեղավորն այս ամեն ինչում։ Ինչ արել։ Այն ինչ տղամարդկանց մեծ մասը։ Չեն գնահատում իրենց կողքին կանգնած կնոջը։ Այն կնոջը, ով իրենց ձեռքը բռնած գնում է անգամ կյանքի ամենադժվար պահերին։ Այդ պաստորեն ինձ էլ նկատի ունես, հա։ Հարևանի ասացով հենց այդ խանութն է։ Հիմա ինքը էստեղ աշխատում է, թե իրենն է։ Դե, չգիտեմ, պետք է մտնենք հարցնենք։ Չէ, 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 սպասի, սպասի։ Սպասի, համբերի։ Ադա դու հասկանում ես, այս դռների ետևում մամատ է։ Այն կինում այսքան տարի ման ես գալիս, ու լիքը հարցեր ունես տալու։ Ես վախենում եմ այդ պատասխաններից։ Դու պետք է պատրաստ լինես նույնիսկ վախենալով լսել։ Ինչ ես սենց համարում։ Ուզում եմ, որ թեթև անաս Ադա, ուզում եմ, որ փակդրները բացվեն, ուզում եմ հավասարակշռ շռության գաս։ Ինչի համար։ Ուզում եմ այդ ծանր բեռը սրտիցդ գցես, ուզում եմ, որ իրականում զգաս, թե ինչ ես ուզում։ Այս հանդիպումը մենակ ես պետք չի, ինձ էլ է պետք, Ադա, հասկացի։ Ես ուզում եմ, որ դու քեզ գտնես, ոնց էիր ասում, որ դու քեզ ես, չէ՞ փնտրում։ Արի, դուր ձեռքդ։ Արի, Ադա։
Ինձ մի հատ էլ խնձորով թխվածք, հա? Մերի ջան, այսքանը կեր, նոր կբերեմ։ Իսկ կլինի գործը տանես։ Մերի ջան, ինչի ես այսքան լրրվել ստեղ։ Ժամը մեկ բան ես պատվիրում, ոչ մի բան չես ուտում։ Հիմա որ քո մենեջերը տեսնի, ոնց ես խոսում հաճախորդի հետ, դու խնդիրներ կունենաս։ Ես արդեն ունեմ խնդիրներ, քանի որ քեզ եմ ճանաչում։ Շատ վատն ես։ Ես թե դու։ Անուշը վաղուց գնացել է, ինչ ես այսքան նստել ստեղ։ Կարող եմ մարդ եմ սպասում։ Իա, ո՞ւմ։ Քեզ ինչ։ Շատ կարևոր մարդ։ Մերի համբերությունս չչարաշահես։ Եթե ստեղ տղայ եկել, կբռնեմ ոտը։ Ստոպ։ Այդ արտահայտությունը էլ չկրկնես։ Ինձ մի արա այդ արտահայտությունը վերածվի գործողությունների մերի։ Ստեղ տղա չգա։ Լսի, կարող ա գիտես, ես տնվորդ եմ, դու էլ տանտերն ես, որ որոշ ես, ստեղ տղա գա թե չգա։ Նա այն որ շարունակում է։ Ես քեզանից ընդամենը խնձորով թխված կուզեցի։ Կարաս բերես, հմ։ Իհարկե կբերեմ, քանի համբերությունս ներում ա կբերեմ։ Լավ։ Ես չէի ուզի, որ դու փոշմանես մեր ամուսնության համար։ Իսկ ես չէի ուզի, որ դու առիթ ունենաս այդպես մտածելու։ Բայց ցավոք ես իրավիճակը վատ մտքեր առաջացնում, չէ՞։ Օրինակ ինչ մտքեր։ Դե, չգիտեմ, չեմ ուզում խոսել դրա մասին, ուզում եմ տուն գնամ։ Լավ, գնանք։ Նկատի ունեի մեր տուն, պապիկի մոտ։ Լավ, էլի արև, սենց ինչքան պիտի շարունակվի։ Չգիտեմ, այսօր ու վաղը հաստատ, հետո չգիտեմ։ Դենց, հա։ Խնդրում էլի, հիմա մի ճնշի, սա լավագույն տարբերակնա, որ կտրուկ ու սխալ որոշումներ չկայացնենք։ Լավ, թող քո ասածը լինի։ Եթե ես ամենը կփրկի մեր հարաբերությունները։ Ահա։ Արև։ Հա։ Մի հատ բան եմ իմացել են Արամի մասին։ Արամին ինչի հիշեցիր։ Չէ հիշեցի, ուղղակի պատահական պարզեցի։ Ինչ պարզեցիր։ Մոռացի, հա, լավությունն էլ չի անցնում։ Արգամասա, ի՞նչ ես իմացել։ Իմացել եմ, որ քույր ունի ու քույրն էլ իրան ապնդրում։ Ի՞նչ։ Լուրջ ես ասում։ Հա, դու չէիր ասում, որ հիշողությունը կորցրել է։ Հա, ոչ մի բան չի հիշում։ Պապայի մոտ մի աղջիկ աշխատում։ Դե տենց խոսել էին, խոսակցությունը եկել հասել էր մեզ, որ եղբորն ապնդրում, որ չգիտի որտեղ է։ Հետո էլ դիմեց պապային։ Դե գիտես, ծանոթությունը կապեր է։ Հա, հասկանում եմ։ Պապան էլ խոստացավ, որ կօգնի, բայց դա առանց ոստիկանության միջամտության, գիտես, դրանց միջև չես բզում։ Հետո։ Դե հետո պատահական պապայի աչքով այդ տղուն նկարն ընկնում։ Ես ցույց ա տալիս ու ասում ա կարանք գտնենք, ես լսում եմ, հա, բայց այդ աղջկան բան չենք ասել։ Բայց ինչի չեք ասել։ Դե ինչի հույսով ամենք, հետո էլ մի բան նենց չգնա, չգիտեմ։ Բայց շատ լավ նորություն է, Արգամ, պետք է անպայման Արամին տեղյակ պահել։ Հա, համաձայն եմ, բայց չգիտեմ ոնց տեղյակ պահենք։ Դե ես չգիտեմ հիմա իրենք որտեղ են բնակվում, բայց Արսենը հեռախոսը համար ունի, կարող ենք զանգել։ Չէ, չէ, Արսենից համար չուզես։ Եթե իմանա ես եմ ուզում, հաստատ չի տա։ Ինչի՞։ Դե
դեպք էր եղել, ուզում էի Արամի հետ խոսեի, քո հետ կապված, մի փոքր լավ չստացվեց։ Ու հիմա, որ Արսենի իմանա, ես եմ ուզում մտածելու անիմաստ կռիվ եմ ուզում սարքել։ Լավ, չեմ ասի, որ դու ես ուզել։ Լավ, բա քեզ չի արցնի, ինչի՞ տա պետք։ Դե, Արսենն է, կասեմ թող ինքը զանգի։ Իսկ ինքը ինչ կասի։ Արգամ, մի ձև պետք է տեղյակ պահենք Արամին, թե չէ։ Լավ, արի սենց անենք։ Թող Արսենը համարը տա, եթե Արսեն ունի, լավ կլինի Արսենը էլ տա։ Ես չեմ խառնվի, ոչ դու, ոչ էլ ինքը։ Գտանք քրոջը, թող գնա գտնի։ Հա, շատ լավ կլինի։ Ոնց որ ուրախացար, հա։ Դե հա, կարողանում ենք օգնել, ինչ վատ է։ Չէ, բան չասեցի, իհարկե։ Բարևս։ Բարևս։ Որոշեցիք ներս մտնել։ Հա, որոշեցիք։ Լավ, բանջարեղեն ունեմ, հենա։ Վարունգը նոր եմ ստացել, ճիշտ է, հողի չի, բայց թե միրգ եք ուզում, միրգ կշռեմ։ Մենք մեզ 3 կիլոգրամ խնձոր տվեք, նարինջ տվեք, մեկ էլ այդ նոր վարունգից, եթե կարելի է։ Այդ ինչ է եղեն, չես լացում։ Բարև։ Բարև։ Լավ ես։ Ես եկա, որ հասկացավ, հա։ Ոչուզից անգամ ինձ գրկի հասկանում ես, անգամ չմոտեցավ ինձ։ Չէ, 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 տենց մի մտածի, հա ցավը խաղում։ Ախր իրան էլ է պետք հասկանալ, իր համար անսպասելի է, իր համար դժվար է, հա դա։ Ես ուզում եմ տուն գնալ։ Չես ուզում, խոշես։ Վարդան, եթե հենց ինձ չտանես տուն, ես վազելով կգնամ ինձ տուն, առ խնդրում եմ քեզ։ Արի, գնաց։